25 տարու ջեդը հմի աղաչը մենք մինչև տով հույս ենք ունեցել որ կսարքեն բայց սրանի յետը աղաչում ենք անտուն անբուն անօթեվան մնացած ժողովուրդ ենք Լոռու մարզի Լեռնապատ համայնքի բնակիչներից մեկն է ով 88-ի աղետի հետևանքով կորցրել է բնակարանն ու տասնամյակներ անց նաև հույսը որ մի օր ունենալու է իր քարե տունը այս տիկնոջ պես Լեռնապատ գյուղում անհույս վիճակում են շատ ընտանիքներ որոնց համար քաղաքաշինության նախարարության պատվերով բնակարաններ կառուցելու ու նաև արդեն հանձնելու Glendale Hills փակ բաժնետիրական ընկերությունը Ես էսա 30 տարի աստի եմ ես չգիտեմ լա քարե տան երջանկությունը ինչ բան է արդեն չգիտեմ առողջությունից էլ եմ ընկել Շինարարը սկսել է գործը գյուղում եւ անավարտ թողել մինչդեռ ըստ պայմանագրի այս ընտանիքներն արդեն իսկ պիտի բնակվեին իրենց նորակառույցներում Պայմանագրերն էլ կապված այլ 2011 թվականի դեկտեմբերին որով որ պարտավորացվել են 270 օրվա ընթացքում կառուցելու բայց ոչ մի բան էլ չեն արել եմ ասեմ սենց լրիվ շինարարությունը ամբողջ տարածքը ֆռանք մանգանք բոլոր տները սենց կիսակառույց շինանյութը թափված շինանյութի ճակատագիրներ չի պարզ թե ինչ պետք է լինի ոնց պետք է լինի սենց անորոշ նստած ենք բոլորս էլ տնակներ եմ ապրում ենք այսօր է ձմեռը արդեն ցուրտ Մարդիկ սարճում Անտուն մնացած լեռնապատցիները նշում են, որ իրենց հերթին շատ գումարներ են ծախսել շինարարության մեկնարկի համար, նույնիսկ աշխատել շինարարությունում։ Հիմա ոչ աշխատավարձի հույս ունեն եւ ոչ շինարարության ընթացքի վերսկսման։ Պայմանագիրը կապել ենք, երկու անգամ այդ տան գումարի չափել, գումարներ ենք ծախսել, դոկումենտներ ենք դզել, որ մենք այս Հանրապետության բնակիչ ենք, այս գյուղի բնակիչ ենք, բայց մեզ ոչ մի բանով ոչ մի օգնություն չեն տալիս։ Ով զորավոր, նա տերավոր։ Սրանից նրանից խնդրեցի գումար 30,000 դրամ տվել եմ, հողը վերցրել եմ։ 50,000 տվել եմ, որ ֆունդամենտը փորեն, 2 սենյականոց է։ 11 տարեկան երեխան իր դասարանի հետ այդ ավազը հողը հանել է։ Ավազն ու քարը լցրել են ու այտենց էլ մնացել է։ Ըստ Glendale Hills ընկերության պաշտոնական գրության, որն ուղարկվել է Լոռու մարզպետին, կազմված է ժամանակացույց, որտեղ խնամքով առանձնացված սյունակներում հստակ գրված է, թե քանի բնակելի տուն 13 թվականին պիտի հանձնվեր շահագործման։ Գյուղապետը մտահոգ է խնդրով, սակայն չգիտի ինչպես օգնել իր գյուղացուն։ 122 շահառու ունենք, որից Glendale Hills-ի ծրագրով առայժմ շինարարության կառուցման ընթացքում 40 մոտավորապես 37 բնակարան, որոնք որ մինչև 12 թվականի դեկտեմբերը պետք է ավարտված լինեին, բայց մինչև այժմ շատ քիչ աշխատանքներ են կատարվել 37 բնակարան կիսակառույց վիճակում։ Դիմել ենք մարզպետարանին Մարզպետի հետ զրույցատեղի ունեցել, մարզպետը իր ներդրումն աջակցությունն ցույց տվել, դիմել է վարչապետին, դիմել է շինարարության նախարարություն, բայց գործը տեղից ոնց որ տեսնում ենք չի շարժվում, քանի որ 14 թիվն է արդեն ոչ մի աշխատանք չի կատարվում։ Այսօր այդ շինությունների մեկնարկային աշխատանքներն արդեն իսկ անցել են ձյան տակ, կրկին լեռնապատցուն թողնելով իր խղճուկ եւ բնակվելու համար խիստ վտանգավոր կացարաններում։ Ֆիզիկապես հացադուլն ենք անելու, մեր ամբողջ գյուղը, խնչա մեր գյուղը սենց անտեսված, կորցրել ենք երեխաներ, մենք չենք ուզում մեր սրբությունների անունը տանք։ Ալա Նահապետյան, Ժան Գալստյան, Երկրի շաբաթը։